եւ բարի գալուստ իմ Instagram-յան վլոգ, որ ես այսօր նկարելու եմ YouTube-ի ֆորմատով։ Ես այսօր ընկերուհիներիս հետ գնում եմ վինտաժ խանութ, մեզ շորեր, աքսեսուարներ առնելու, հավանաբար, բայց իմ ընկերուհին արդեն մի ժամ է ուշանում է, ինքը պետք է գար իմ հետևից, գնայինք մեր մյուս ընկերուն վերցնեինք ու գնայինք։ Չգիտեմ, սպասում եմ։ Բայց ասել, որ իմ փոքր քրոջն եմ ես այսօր իմ հետ վերցրել։ Ես բացառիկ եթեր եմ պահանջում։ Բացի դուռը։ Ես բացառիկ եթեր եմ պահանջում։ Բացառիկ եթեր։ Ո՞ւր ես։ Ո՞ւր ես։ Աղջի, ես դու ես գալի։ Ես կամերայի դեմը տամ։ Ինքը իրա դասատունը։ Ինքն էլ իրա աշակերտը։ Պրոստը նայած որ օրերին էլի, օրինակ ես եմ կիրակի այսօր դասատու չի։ Երեք դասատու։ Այսօր Զառա եմ, երեկ ընկեր Զառա։ Ընկեր Զառա, այո։ Հիմա մենք գնում ենք Մերին վերցնենք։ Մենք պետք է Մերին վերցնենք ժամը 1-ին։ Մի բան էլ ասում ենք, չէ, շուտ դուրս գանք։ Մեկը մեկն է, մերին մինչև հասնենք մեկ անց կես Ահա, դե ժամ պիտի գնանք Մերի հետևից։ Քեշ վերցրել ես։ Ոչ, ես երբ ժամանակ եմ ունեցել քեշ։ Մենք վերցրել ենք փաստորեն։ Քանի որ այսօր, այսօր չէ, երեկ Coachella-ն ա եղել ու Justin Bieber-ը երգել է ու ես այսօր առավոտից այդ վիդեոներն եմ նայում ու լացում եմ։ Որովհետև Justin Bieber-ի ֆանատ ես։ Մենք բոլորս ենք Justin Bieber-ի ֆանատ եղել։ Oh my, հա, եղել ոնց որ Creed-ի օրինակ։ Դե հա, բայց ինչ կապ ունի։ Ինչ կապ ունի։ Մենք բոլորս էլ կուզեինք այնտեղ լինեինք, դու չէիր ուզի։ Դե հա, Ես ամեն ինչ կտայի, որ ես այնտեղ լինեի։ Okay, հիմա ետ ենք գնում։ Այս Justin Bieber-ի այս եւ մոտակա մի քանի տարին էր լավ, որ սիրում էի իրան։ You are my love, you are my heart, baby, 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 oh, baby, baby, baby. Հիմա սպասում ենք Մերին, որ մեր հիմնով դիմավորենք։ Թե մեր Ռոզ երեխեք ջան, կոմենտներում գրեք ուր պիտի Այո։ Ես չհասցրեցի քեզ այս երգով դիմավորեմ։ Լավ է, բրատ, մի փարթի ա, ճին տոնիկ, կարմիր, կապույտ լույսեր, մի կապի պարելու հույսեր, զգում եմ ոնց որ կայսեր, ձեռս կայսեր, կայսեր։ Ես մի սիրած յար ունեմ, ծախած մարդ ունեմ, սիրահար նայեմ, սիրած յար ունեմ։ Գնահատում ենք բոլորի լուքերը, Մերի կանգնի։ Խնդրում եմ, ես շատ Կանգնի։ հերի եմ։ Մերի լուքը, Մանաշկա։ Առաջի անգամ են այս լուքով տենում։ Մարի լուքը։ Մարի ջան, այս լուքից ո՞րն ա գոնե։ Սապոգները։ Մամայի սումկեն ա, իմ յուբկեն, իմ սառոչկեն, որ ինքը իրանով արել, իրանը դրել ա ու դարակը։ Զարինե ջան, ձեր լուք տեսնեմ։ Պահի։ Ես այսօր գնում եմ ռոք համերգի, yeah, baby։ Բոլորիդ եմ պատմում, լսեք, հետաքրքիր պատմություն իմ դպրոցական տարիներից։ Այն սամակատը տեսաք էլեկտրական, մի անգամ հրապարակի, ոչ, հրապարակի փողոցն անցելուց մարդ եմ գցել տակը։ Ու սամակատը ջարդվել ա, ու դե միլիցիակ էին կանգնած, սենց հելա տեսա սամակատը ջարդվել ա, սենց քաշեցի այդ կառավարության շենքի տակ դրեցին, վազելով փախա։ Այո, երեխեք, ես կրիմինալ անցյալ եմ ունեցել։ 114, Խաչիկ դաշտենց։ Երեխեք։ Բայց եւս 3 դոլար ա պետք։ Ես вообще քեշ չունեմ, ես բոմժ եմ, հա։ Երեխեք, 3 դոլար ա պակասում, մեծ փող չենք կարող տալ։ Դա մեկը հերիք չի, 60 դու հանի, 60 Մարին ունի, 122, ինչ պիտի առնենք ստեղից այդքան, որ շատ անենք։ Ե, ինչ ա գրած։ Իմը կես Ասենք կարող եմ կարդամ, էլի։ Հակ եկել ենք պատրաստվենք հաջորդ Coachella-ին։ Coachella, Coachella, չգիտեմ, ոնց ուզում եք ասել։ Օգտագործած։ Պես ասում ա քեզ։ Բայց սիրուն էր։ Վախեցա։ Այ էսա, էսա իսկական ակնոցը, yeah, baby։ Այ սրանցից չես Գտել ես։ Գները որտեղ եք Շատ նայում։ սիրուն են։ What about this one? How much is it? That one is 40. 40? $40. Օրինակ, այս շորերը հաստատ second hand են, որովհետև գները տեսեք ինչ ցածր են։ Կան տաղավարներ, որոնց գները բարձր են ու այդ նշանակում է, որ օգտագործված չեն, լրիվ նոր են։ Easy, I see you that shit don't like. Ինձ այս պայուսակը շատ դուր եկավ։ Ինչքան կլինի ըստ քեզ։ 35։ Հա։ Ռուբի մաման Զառան է հոգով, դրա համար իրան ենք էլի տալիս բոլոր բաները, որ նայի թարմ ա, թարմ չի, արժի, չարժի։ Իրականում ստեղ ա մի քիչ բան եղած, այս Էդի հա, մասը։ տեսա։ Այս մասը մի քիչ սենց խամրածոտ ա, բայց չգիտեմ։ Բայց շատ բան չի անում, իրա տեսքը չի գցում вообще։ Հա։ You have a change? Okay. Պայուսակը վերցնում եմ։ Չպիտի առնենք ստեղից այդքան, որ շատ անենք։ Օխ։ Լավն ա։ Ես մի հատ հիանալի վզնոց եմ վերցրել ինձ։ Չպիտի առնենք ստեղից այդքան, որ շատ անենք։ Փոքր ա ինքը։ Այս քարը բնական քար է, բայց մարգարիտները չէ, ու շատ ծանր են։ Մի հատ տեսեք ինչ սիրուն ա։ Շատ սիրուն ա։ Մի քիչ պետք է իրան renovate անել, կմաքրեմ, բան կանեմ, շատ-շատ լավն ա։ Էսի գիտեք ինչ վզնոց ա, այն որ մի քանի տարի հետո տալու եմ թոռներիս, բան, էսի այդ վզնոցներից ա։ Այս տատիկին հարցրեցինք ու ասաց, որ այս չոկերը 1969 թվականից ա։ Ես հույս ունեմ տատիկը ճիշտ ա հիշում։ Ժամացույցների տաղավարում ենք ու ես ինձ սենց ժամացույց եմ ընտրել։ Շատ սիրուն է, մի հատ սենց մոտիկից ցույց տուր էլ ինչ լավն ա։ Ես որոշեցի ժամացույց վերցնեմ։ Չպիտի առնենք ստեղից այդքան, որ շատ անենք։ Ու իմ ձեռքի չափսով հիմա կտրում ա այդ տղան։ Երեխեքը ոչ մի բան դեռ չեն վերցրել, բայց այնքան ժամացույց կա։ Իմջելոց ստեղ բրենդային ժամացույցներ էլ կային, Valentino-ից, օրինակ 1998 թվական։ Մարին բամբուկի սոկ ա ուզում, եթե ինչ է բամբուկը։ So you could, Is it sweet? Oh yeah, there's a sample. Oh, try the samples. Լավն ա հոտը։ So lots of options. Հիմա զգացվում է, որ ինքը խմելու բան չի, էս չպետք է խմել։ Չէ, տենց համ ա գալի մի տեսակ։ Վատն էլ չի։ Սիրոպի համ ավել շատ, քան ինչ-որ սոկի։ Հա, բայց նենց է վատը չի, ուստեղ գրած է, որ առողջության համար լիքը-լիքը լավ օգտակար բաներ ունի ինքը իր մեջ, դե կարող ենք մի հատ վերցնենք։ What are you speaking? Armenian. I'm telling the benefits of this drink and What is that? What language is it? Armenian. Armenian. Can we get one small cup, please? Yes. Would you like it just how it was or add anything? Yeah. Մենակ Մարին կարա սենց բան առնի։ Ես ուզում էի փորձեի։ Օրինակ ես երբեք էս չէի առնի ու խմեի։ Մարին Առնես։ սենց բաներ սիրում է։ Դե իմ համար չեմ առել։ Մարին սենց բաներ սիրում է առնել։ Ես երբեք սրան փող չէի տա ու չէի առնի։ Ու ոնց է գիտեք որն է, որ ինքը հեսա մինչև վերջ կխմի։ Մի հատ խնդրում եմ, տեսեք Մարին ինչ ա առել։ Բամբուկի սոկ։ Նորմալ։ Ես հենց նոր այ էս ակնոցը փորձեցի, այնքան սիրուն էր։ Ինչպես գիտեք, ես ունեմ ակնոցների հանդեպ թուլություն։ Ես ուզում եմ էս ակնոցները, բայց քանի որ իրանք ինչ-որ տենց հստակ բրենդային չեն, տենց ինչ-որ անկապ չեմ ուզում էլի փող ծախսեմ իրանց վրա, բայց գիտեմ, որ շատ սիրուն է։ Վերջ մենք դուրս եկանք ու ահավոր, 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 ահավոր սոված ենք։ Պետք է հիմա գնանք հաց ուտելու ու վերջապես իմ մաչան խմելու։ Օ, կստացի, տեսեք Զառայի նոր ակնոցները։ Եվ Մերի ակնոցները։ Ով ինչքան փող ծախսեց։ Ես ուղիղ 90։ Չպիտի առնենք ստեղից այդքան, որ շատ անենք։ Ես 52 եմ։ 52, դու։ 18 պլյուս 25։ 43։ 43։ Մարի դու։ Դրական։ Մարի դու լավ Մարին ա դուրս եկել։ Որոշեցինք, որ ոչ միտեղ չենք գնում հաց ուտելու, այլ ուղղակի սովորական սուպերմարկետից մի բան կառնենք և կգնանք Stereoscope մեր մաչայի հետևից, որովհետև Ստերեոսկոպում ոչինչ չկա, իսկ Զառան պարկինգ է մուծում։ Հեսա գալի ոնց որ դե 3 հոգի իրան չի սպասում։ Հա։ Ինքը ուրիշ մարդ է։ Դեռ հիմա հետ էի եկել։ Ուրեմն վերցել ենք մեշու խավ, մեշու կարտոլ, մեշու գազար, հիմի եթում ենք պասա, որ ստանանք ելնենք։ Այդե, էսի սմետանա, գիտում ես իմ ալեն սալքում, սես լավ պանիր էր, ժխշում, ժխշում է, մենք ստանում են այսօր լավ քամած մածուն, Վերցրել ենք մաֆիններ, իսկ Զառան Թամարա սալատ ա սարքել։ Can we take like this? What? Can we take Oh, like this? no, no, no. No? Just, Okay. you can just take a picture. Okay. Էս իմ մաչան ա, ելակով։ Սրա մեջ հենց թարմ ելակներ կան, դրա համար եմ ես էս մաչան շատ սիրում։ Վաղը պարապմունք եմ։ Այդ է Հա, այս ասում, վերբրենները, չէ։ Մերի սուրճը։ Բայց դուք սկզբից նկարել ինչ։ Շատ սիրուն էր, հա, իրականում։ Ես ասում եմ նկար։ Ոյ, մի րոպե լավ սկսեմ։ Շատ համով ա։ Ես ասեմ մի հատ էլ Ես նոր զարմացած հարցնում եմ, թե ինչպես է քո մեջ էներգիա մնացել նկարվելու։ Իմ չայը վերցրու։ Չէ, լավ ա, քո չայը կս։ Հիմա նկարում եմ haul, թե ինչ ենք առել այսօր։ Ուրեմն առել եմ այ այս պայուսակը։ Հաջորդը այ այս չոկերն ա։ Դուք ինչ սիրուն ա։ Հաջորդը այ այս ժամացույցն ա, դուք ինչ սիրուն ա։ Շատ-շատ եմ սիրել, իրոք շատ ուրախ եմ, որ հենց այս մեկը վերցրեցի։ Թվում է այսօրվա իմ վլոգը այսքանն էր։ Մենք գնալու ենք արդեն տուն, ընթացքում հետաքրքիր բաներ չեն լինի, որ ձեզ ցույց տամ։ Մերսի, որ մինչև վերջ նայեցիք։ Պակա-պակա։